Ողջունում եմ բոլորիդ, բարի երեկո կամ բարի լույս կամ բարի օր, չգիտեմ որտեղ եք գտնվում։ Ես Ֆրանսիայում եմ հիմա եւ որոշել եմ ֆրանսերեն խոսել, որովհետեւ իմ կարծիքով պետք է խոսել այն լեզուն, որտեղ որ գտնվում ենք, որպեսզի տեղ հասնի այն ինչ որ ունենք ասելու այսօր, որպեսզի մեզ հետ լինեն այն մարդիկ, որոնք հավատում են մեր պատմությանը եւ հասկանում են, թե ինչ է ապրում հայ ազգը այսօր։ En 1960, dans les années 60, à Yerevan, en Arménie soviétique, où je suis né, on lisait un poète qui s'appelait Hovhannes Shiraz, né à Gümri, contestataire, poète marginalisé par le régime à l'époque, mais qui a survécu et qui a écrit des choses qui étaient interdites et qu'on apprenait, qu'on lisait. Et quelques courts poèmes, disons, patriotiques de sa part, ont marqué mon adolescence. Et grâce à mes amis Vartan et Berge de New York, on a réussi à les retrouver et à les traduire en français. Mais je vais les dire en arménien d'abord. Մեզ են գլխից են զարկել, բայց նորեն հայերն ապրել են, ապրում են, կապրեն, հազար դարեր են զարկել, բայց նորեն հայերն ապրել են, ապրում են, կապրեն, եղեռնազարկ ենք եղել, բայց նորեն հայերն ապրել են, ապրում են, կապրեն, Ով էլ որ զարկի, իչքան էլ զարկեն, հայերն ապրել են, ապրում են, կապրեն. Traduit en français, ça donne « Nous avons été frappés depuis toujours, mais à ce jour, les Arméniens ont vécu, vivent et vivront toujours. Depuis des siècles, nous avons été frappés tour à tour, mais les Arméniens ont vécu, vivent et vivront toujours. Nous avons même été massacrés sans secours, mais les Arméniens ont vécu, vivent et vivront toujours. Qui que ce soit, celui qui nous frappera encore, les Arméniens ont vécu, vivent et vivront toujours. Voilà. C'est un message qui date, mais c'est un message qui a un écho aujourd'hui. Ողջունում եմ բոլորիդ եւ խնդրում եմ, եթե կարող եք հնարավոր ինչապ օգնել այն մարդկանց, որոնց պետք է օգնությունը, օգնել այս հիմնադրամի միջոցով, որպեսզի թիկունք կանգնենք մեր երիտասարդներին, որոնք առաջնագծում պայքարում են եւ կռվում։ Բարով մնաք։